fire colorim. Premen yekus mes Gyumriyum kaskasvin anvajar sudumne. Դատարանիչի հարևանությամբ բոլոր կրնակ այցելեք 9-ից մինչև ժամի 7-ը ստուգումները տեղի կունենան անվճար։ Իսկ ինչ ստուգումներ են մեր Անժելան ցեզի մի հագիշ կներկայաց։ Ողջույն սիրելիները, հրավիրում եմ ձեզ զբաղը անվճար ստուգումների եւ փորձարարությամբ ստուգելու ենք օրգանիզմի 9 պարամետրը՝ հյութափոխանակություն, ջուր, ջար եւ այլն։ Համեցեք եւ հետազոտեք, սիրով կսպասեք բոլորին։ Մեծ ակնկալներ, սպասվի նաև բոլորի այցելեք ու եկուց շատ-շատ մեծ ուրախություններ կվայելեք։ Դեռ նա տեսեք մանրամաս, որի կարող եք այցելել գյուղերից, քաղաքներից, տարբեր վայրերից։ Եկուց ժամը նորից կկրկնեմ 9-ից 7-ը սպասենք բոլորին։ Ես ինքս էլ դիքամ առաջին ստուգումներին ժողովուրդ ջան։ Դա մնացեք։